Բարևձեզ, մեդիա կենտրոնի այսօրվա հյուրը քաղաքականության հետազոտական կենտրոնի փոխնախագահ Արմեն Գրիգորյանն է։ Շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար, պարոն Գրիգորյան, եւ մեր զրույցի թեման է արտաքին քաղաքականությունը նախնական ծրագրերում։ Հետաքրքիր է, որ արտաքին քաղաքականության մասին խոսելու ենք այն փուլում, երբ չունենք արտգործնախարար, չունենք փոխարտգործնախարարներ։ Ամեն դեպքում դուք ուսումնասիրել եք կուսակցությունների նախնական ծրագրերը, հետաքրքիր է, թե անվտանգային առումով ինչ առաջարկներ կան, ռեալ առաջարկների մասին է խոսքը։ Համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Խոսելով արտաքին քաղաքականության, արտաքին հարաբերությունների վերաբերյալ ծրագրային դրույթների մասին, կարելի է նշել նախ եւ առաջ, որ այդ դիվերսիֆիկացումը մեծ մասի մոտ նկատվում է, այդ մոտեցումը, որ դիվերսիֆիկացում հատկապես գրեթե բոլորը նշում են Չինաստան, Հնդկաստան, ու որոշ դեպքերում ավելի գլոբալ ծրագրեր կան, որ և Աֆրիկյան մարդսամաք քաղաքովկիանոսյան համեմատաբար փոքրատիվ կուսակցությունների ու դաշինքների մոտ, չնայած որոշ դեպքերում կան տարբերություններ թղթին հանձնված ծրագրերի և այսպես իրենց որոշ գործիչների ելույթներում նկատվող դրույթների։ Հիմա եթե վերցնենք որոշ անվտանգային խնդիրներ, որոնք հենց հիմա ճնշող են, դա կա դեպք, երբ ուղղակի եղած հնարավորություններից ելնելով, կարծես թե Ռուսաստանի և Մինսկի խմբի այլ նախագահների օգնությամբ, ասում եմ, որ պետք է սկսել վստահության կառուցման միջոցառումներից, ոչ թե միանգամից ավելի հեռուն գնալ, իհարկե Մինսկի խմբի ներգրավումը տարբեր կուսակցությունների մոտ է նշված, որոշ կուսակցությունների մոտ էլ ուղղակի կա այս կամ այն բևեռի նկատմամբ դիսբալանս, չնայած այնպես շատ վառ արտահայտված չէ, բայց երբեմն լինում է, որ ասենք նույնիսկ կա այսպիսի մի դրույթ, չգիտեմ, գուցե նույնիսկ զվարճալի, որ տրվում է մի միության անվանում, բայց դրա շրջանակում բազմավեկտոր ինտեգրման մասին է խոսվում, մի տեսակ հասկանալի չէ ինչի մասին է խոսքը։ Եթե կարելի է մի փոքր բացեք, մենք էլ հասկանանք ինչի մասին է խոսքը։ Դե եթե կուսակցությունների անունները… Դա մի փոքր, բարգավաճ Հայաստանը կարևորում է Եվրասիական տնտեսական միության շրջանակում Հայաստանի Հանրապետության բազմավեկտոր ինտեգրման լայնումը։ Հիմա բազմավեկտորությունը շատ տարածված դրույթ է, բայց դա այլ բան նկատի ունեն, այս դեպքում մի տեսակ հասկանալի չէ ինչ նկատի ունեին, ասենք ղրղզական վեկտոր, տաջիկական, որ մեկը, որոշ դեպքերում այդ իհարկե հռետորաբանությունը կա թղթին հանձնված էլի բազմավեկտոր և ԱՄՆ-ի հետ համագործակցություն և այլն, բայց դիսբալանս կա էլի դեպի Ռուսաստանը արդեն որոշ գործիչների ելույթներում, ու նաև եղել է այսպիսի դեպք, որ ելույթում նշվում են այդ Ռուսաստան, Իրան, Հնդկաստան, Չինաստան, Վրաստան, հետո, բայց մի քանի նախադասություն ասվում է այն ոչով, որ արևմուտքից նեղացվածություն ոնց որ կա, նեղացվածություն, ու հետո նույնիսկ այսպիսի ծեսի պես կրկնվում է այդ նավալն ու թունավորումը կեղծ էր և Տիխանովսկայի մասին, ինչ-որ ընդհանուր խոսքեր և այլն։ Նախաճարական ծրագրերում, գիտեք, հիմնական
նկատառումները, որոնք ներկայացրեցիք, կարելի է եզրակացնել, որ այնքան էլ իրատեսական, այսպես առաջարկներ չունեն նախադրական ծրագրերում կուսակցությունները, թե այդ ուղղանդերձ կան կուսակցությունները, որոնք այսպես համակարգված և նաև գործողությունների քարտեզով ներկայացնում են, ինչպես են պատկերացնում այս ճգնաժամային վիճակից դուրս գալու պահը։ Կան իրատեսական ծրագրեր, բայց այնուամենայնիվ կուսակցությունների ու դաշինքների մեծ մասի մոտ հենց այս պահին առկա խնդիրը լուծելու, քանի որ այսպես ժողովրդահաճո տարբերակ չունեն, հավանաբար, դա չի նշվում, ինչ որ ապագայի համար ինչ-որ բաներ նշված է, բայց ինչպես են դրան հասնելու, այդ դա հնարավոր չէ հասկանալ շատ դեպքերում, հիմա կան շատ, այո, շատ պրակտիկ դեպքեր, երբ ասվում է, ինչ պետք է լինի կարճաժամկետ փուլում, որ հետո երկարաժամկետ փուլում ինչ է հաջորդելու, բայց մեծ մասամբ մոտեցումներն այդպիսի չեն։ Պարոն Գրիգորյան, քանի որ շատ անկանխատեսելի շրջանում ենք ապրում, այսինքն շատ դժվար է անգամ այսպես կանխատեսել, թե հաջորդ ժամվա ընթացքում իրավիճակը ինչպեսին կլինի, այդ առումը որքանով եք իրատեսական համարում այս ծրագրերը, քանի որ թե աշխարհակաղակական պրոցեսները, գործընթացները, թե տարածաշրջանային, այսպես շատ արագ փոփոխվում են և դժվար է ունիվերսալ լուծում առաջարկել, այսինքն յուրաքանչյուր իրավիճակ կարծես թե իր առանձնահատուկ մոտեցումն է ենթադրում։ Այո, իհարկե, և դրա համար մի փոքր տարակուսել է այդ մեծ խոստումների առկայությունը շատ դեպքերում։ Նախադրական ծրագրերում նաև կուսակցությունները ներկայացնում են իրենց հնարավորությունները, ցանկությունը վերադարձնելու Հադրութը և Շուշին բանակցային ճանապարհով, թեև այդ կուսակցություններ ասում են, որ դա անհնար է և առանց պատերազմի անգամ 1 սանտիմետր հնարավոր չէ հետ բերել, այսինքն նախնդրական խոստումների մեջ այս մեծ հակասությունները որքանով նկատել են և կա այդպես միջին մոտեցում ավելի հավանական։ Կան խոստումներ ոչ միայն Հադրութի և Շուշիի վերաբերյալ, այլև այլ շրջանների, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ, և անգամ կան ձևակերպումներ, որ Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներ, այսպիսի սրանք թերևս իրատեսական չեն, ուղղակի նորից այսպիսի լավ է հնչում միգուցե հայրենասիրաբար, բայց դա լսել ենք տարիներ, տասնամյակներ շարունակ ու արդյունքները ոնց որ գոհացուցի չեն եղել, հիմա իրատեսական ծրագրերը բավական կանխատեսել էր, որ փոքրամասնություն են կազմում այնուամենայնիվ, և նաև ռացիոնալ բանավեճն այնքան էլ տարածված չէ, ասենք եթե երեք օրինակ հետևեմ, տնտեսական թեմայով բանավեճ կար, այո, դա բավական այսպես լավ անցավ և առանց փոխադարձ վիրավորանքների և չնայած իմ մասնագիտական ոլորտը չի, բայց ինչ-որ գաղափարներ կային, որ գուցե կարելի ինչ-որ գտնել ընդհանուր եզրեր և իրագործել, բայց երբ անվտանգային թեմաներով արտաքին քաղաքականության տեղերին ունեմ բանավեճեր, այնքան էլ իրատեսական չէ այն, ինչ հնչում է մեծ մասամբ։ Այդպես ընտրությունը կարծես մեծ չէ, այդպես առաջարկների հստակ կարծես գիտենք արդեն, որ ուժը արևմտամետ է, այս ուժը ռուսամետ է, այս ուժը այսինչ ամետ է, ամեն դեպքում եղած ծրագրերից արտաքին քաղաքականության վերաբերյալ դուք որպես մասնագետ որոնք եք ավելի այսպես ռացիոնալ համարում և ինչ եք կարծում այն ուժերը, որոնք նաև իշխող են եղել, այսինքն եղել են
ունեցել իշխանական լծակներ, նրանց առաջարկած տարբերակներում կա փոփոխություն, թե դարձյալ նույն մոտեցումներն են, որոնք ըստ էության կարծես թե արդյունավետ չեն եղել։ Դե նախկինում իշխանություն եղած ուժերի մոտ խնդիրն այն է, որ թղթի վրա միշտ էլ գեղեցիկ է թվացել, բայց հիմա այն ուժերը հատկապես, որոնք չեն ուզում անցյալին անդրադառնալ եւ ասում են եկեք կենտրոնանանք ապագայի վրա, չխոսենք անցյալի մասին, առանց անցյալը վերագնահատելու եւ այս վիճակի պատճառները հասկանալու, նորից ուրեմն ստացվում է, որ տանում են այլ դաշտ, մի տեսակ ինչ որտեղ ժողովրդահաճո կամ ականջահաճո, ականջահաճո, բայց արդեն այստեղ դժվար է ասել, որքանով է իրատեսական լինելու այդ եւ տարբեր տեսակի խոստումները ոչ միայն այս ոլորտի հետ կապված, քանի որ ըստ էության ավելի հին կուսակցություններից մենակ հակն է շարունակաբար նույն դիրքերից հանդես եկել եւ իր ասացները պնդել, այսպես նույն հակամարտության կարգավորման վերաբերան, մասնավորապես, որից էլ բխում է արտաքին քաղաքականությունը մեծապես, ուզենք թե չուզենք։ Հիմա որոշ նոր կուսակցությունների կամ դաշինքների մոտ կան դրույթներ, բավական իրատեսական, բայց այդպես շարունակականության մեջ, քանի որ հնարավոր չէ վերլուծել, դա փոքր դժվարանում եմ ասել, որքանով է հիմնավորը։ Մեծ մասը դա այժմ բազմավեկտոր բառն են օգտագործում, երևի կոմպլիմենտար կարծես թե այլևս գործածությունից դուրս է եկել, ուղղակի մի տեսակ լինում է, որ կոնկրետ առաջարկներ չկան եւ մենք ուզում ենք, որ ամեն ինչ լավ լինի ու վատ բաներ չլինեն, այսպես են ռուսական են ասացվածքի նման, բայց դե չեն, որ ասում «մի за всё хорошее», բայց ընդհանուր խոսքեր են, որ վերջում իսկապես կարող է ստացվել ինչպես միշտ, իհարկե այս պահին չենք կարող դա միանշանակորեն պնդել, բայց կոնկրետ առաջարկներ եւ քայլ առ քայլ ինչ են ուզում անել, դա շատ դժվար է հասկանալ, քանի որ դա երևի կրկնում եմ տհաճ բաներ կարող են հնչել եւ իրենք խուսափում են, որպեսզի հուսախապություն չառաջացնեն։ Նկատի ունեք իրատեսական մոտեցումները կարող են այդպես հակառակ էֆեկտը տալ, այսինքն ձողների մոտ, եւ դրա համար կուսակցությունները նախընտրում են դրել այդ թեմաներով ոչ ականջահաճո։ Եթե այդպես է, պիտի խնդրեմ ներկայացնեք արդեն որպես մասնագետ, թե որ խնդիրներն են, որոնք այսպես բաց չեն ներկայացվում, որոնք կան, բայց դե նույն այդ Շուշին հադրութը վերադարձնելը, այլ տարածքները արդեն բացահայտորեն անիրական բան է, ու կամ երբ այսպես ասում են հասնենք Արցախի միջազգային ճանաչմանը, չեն ասում ինչպես, մեխանիզմը չի երևում, քայլերը չեն երևում, դա արդեն մի տեսակ իրենց ոչ հարմար կամ ոչ հաճելի բանի վրայով թռնելն է, ու դարձյալ ինչ-որ պայծառապագայի խոստման պես է ստացվում, որը չի հիմնավորվում։ Մեր տեխնատոներից ոմանք նկատում են, որ իրենց իշխանության տարիներին նման բան հնարավոր չէր եւ անվտանգային համակարգը ավելի խուր էր, ավելի աշխատող էր։ Ինչ եք կարծում, անվտանգային համակարգը այդպես հենված էր անձերի, նրանց ծանոթությունների, շփումների, չգիտեմ, ազնական հարաբերությունների որակների վրա, թե ամեն դեպքում
Դա մի համակարգ է, որ անկախ ով է իշխանության ղեկին, այդպես կաշխատեր։ Դա սողները պնդում են, որ գործող իշխանությունն է տապալել Ռուսաստանի հետ հարաբերությունները, դրա համար է այսպես ստացվել։ Իհարկե իրենց ցորոք, իրենց պնդմամբ ամեն ինչ հիանալի էր, չնայած իհարկե կային խնդիրներ, սկսած ժողովրդավարությունը անվտանգությանը հակադրելուց, որը հիմա այդ ուժերը եկել հանգել են նրան, որ արդեն ինքնիշխանությունն է անվտանգությանը հակադրում և ավելի խորը ինտեգրացիա են խոստանում կամ պահանջում, և հազիվ թե ամեն ինչ այդքան հիանալի է եղել, ինչպես հիմա են նկարագրվում, սկսած նույն այդ անվտանգության պատրանքի կամ իմիտացիայի համար այդ ինքնիշխանության տարերը շարունակաբար հանձնելուց տարիների ընթացքում, և Պարոն Նիկոլայան, եթե իշխանության լիներ այլ ղեկավար, ձեր կարծիքով այսօր կունենայինք այս հետևանքները, թե տարբեր կլինեին, այլ կլինեին հետևանքները, կամ գուցե չէին լինի, կլիներ այն ստատուս քվո մինչև սեպտեմբերի 27-ը։ Չէ, եթե այլ ղեկավար լիներ, իհարկե կարող էր և խնդիրը կարգավորված լիներ, և կարող էր ստատուս քվոն պահպանվել տարբեր պայմանների արկայության դեպքում, կային այդ տարբերակները, բայց հիմա նկատի ունեմ, այսինքն անձով պայմանավորված է, այնինչ ենք այսօր, անձով չէ, դա ընդհանուր քաղաքականությունն է, մեզ մոտ իհարկե սովորական բան է, ընտրում են անձերով պայմանավորված, ոչ թե ծրագրերով, ու դարձյալ հիմա էլ է դա նկատվում ինչպես նախկինում, բայց ընդհանուր քաղաքականություններ այսպես մի տեսակ տարակուսել է լավ անձը մի կողմ հավարչապետի անձը այժմ պաշտոնակատարի, ասենք նախկինում մեծ փորձ ունեցած արտգործնախարար և պաշտպանության նախարար կար, հա, պայմանականորեն տեխնոկրատներ, կարելի էր անվանել, ինչու չէին զգուշացնում, այս տեսակ քաղաքականությունը որտեղ կարող էր հասցնել, անհասկանալի շատ հարցեր կան, որ պետք է դեռ և տարբեր եղանակներով և գուցե խորհրդարանական լսումներով և սկսած դրանից վերջացրած, հետո հիշողություններ և մեմուարներ կգրեն, շատ բաներ դեռ պիտի բացահայտվեն, բայց ներկայիս քաղաքականությունը մի տեսակ պետք է այդ անձերից արդեն վերկանգնի ու որոշ իրողությունների ու աշխարհում ընթացող զարգացումների վրա հիմնվի։ Ասացեք քնցեմ, ընտրողը, որը տեսնում է 26 կուսակցություն և դաշին, այսինքն բնական է չի կարող ընթերցել բոլորի ծրագրերը, կամ գուցե ցանկություն էլ չունի, գուցե դուք իբրև մասնագետ կարող եք որոշակի այսպես ինֆորմացիա տալ, որ կուսակցություն կարող ենք նաև անունները նշել, քանի որ այսպես դեռևս կարող ենք մեզ թույլ տալ դա, լրության օրերի մինչև մի քանի օր կա, որոնք են ավելի իրատեսական ծրագրեր ներկայացնում, որ կուսակցությունները այսպես ուղղակի ինչ-որ գեղեցիկ բառեր են ասում առանց ճանապարհային քարտեզի։ Դա այդպես մանրամասն, քանի որ պետք է տարբեր ոլորտները համադրել հասկանալու համար, ես չեմ կարող ասել, որոնք են ավելի իրատեսական, կամ դա արդեն մի տեսակ, քան եթե նույն անվանումները կրկնեմ, կարող է այլ տպավորություն թողնել, ուղղակի կուսակցությունները իսկապես չափազանց շատ են, ու այսպես որոշ կուսակցություններ ուղղակի ավելի հեշտ է ասել, որոնք ոչ միայն իրատեսական են, այլև ընդհանրապես ինչ-որ անհասկանալի կամ գուցե հասկանալի նպատակներով են առաջադրված են։ Կան կուսակցություններ, որոնք ասենք առնվազն երկուսը, ամբողջ ցուցակը ազգականներից ու հարևաններից է կազմված, ինչ-որ
ինչու են գրավը վճարել, մի տեսակ հասկանալի չէ, կա կուսակցություն, որը ըստ էության առաջադրվել է, որպեսզի դրա առաջին երեակում արկա անձերից մեկը քարոզչական ելույթներ ունենա, ոչ իր կուսակցության, ու ավելի շատ հակակարոզչություն որոշ այլ ուժերի դեմ, այսպես կան բավական տարօրինակ դեպքեր ու ձեզ որպես մասնագետի հեշտ է ընտրություն անել, դուք ինքներդ իհարկե մի ասեք, բայց դուք ընտրություն արել եք եւ կարող եք վստահ քվարկել X ուժի համար, վստահ որ նրա ծրագրերը իրականություն կդառնա կամ ունի այդ ռեսուրսը։ Դա ես ոչ միայն որպես մասնագետ կողմնորոշվել եմ, որպես քաղաքացի էլ, բայց բոլոր այսպես նշված կետերը իրականություն դժվար է դարձնել, դարձյալ հաշվի առնելով տարբեր ոլորտները, դե գոնե մասամբ, բայց կարող ենք երկիրը դուրս բերել այս իրավիճակից, ուղղակի դարձյալ այդ օրենսդրությունը, որը ես կուսակցությունների եւ դաշինքների անցողի շեմերը տարբեր է սահմանում, մի փոքր կասկածներ ունեմ, որ դա կարող է ազդել, որպես կուսակցություն մեկը ավելի լավ վիճակում է հայտնվում, քան դաշինքը, քան դաշինքները, ուղղակի բայց ես նաև, քանի որ ընտրողները իսկապես չեն կարող բոլոր ծրագրերը կարդալ, գոնե կցանկանայի որ ուշադրություն դարձնեն, երբ այդ թղթին հանձնված ծրագրերը եւ հռետորաբանությունը շատ են տարբերվում, դա արդեն պետք է կասկածների տեղի տա։ Այսպես հետևությունն այն է, որ ընտրողի համար չափազանց բարդ է լինելու ընտրությունները 26 ուժերի և դաշինքների ծրագրերի միջև, և կարծես թե ցավոք այս անգամ ևս ընտրությունը լինելու է ոչ թե ծրագրերի, այլ անձերի մեծ մասամբ, այո, միայն կան առանձին ուժեր, որոնց հետևորդները ծրագիրն են ընտրելու, բայց մեծ մասամբ դարձյալ անձնավորված ընտրություն է։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնի այսօրվա հյուրը քաղաքականության հետազոտական կենտրոնի փոխնախագահ Արմեն Գրիգորյանն է, եւ մենք զրուցում ենք առաջադրված կուսակցությունների եւ դաշինքների նախընտրական ծրագրերի մարտական քաղաքականության վարժնի մասին, եւս մեկ անգամ շնորհակալություն հաջողություն բոլորին։ Շնորհակալ